Պարոն Սորոսյան, մի ապահովարակված երեխայի դեպքի հետ կապված կխնդրեինք մի քիչ փակագծերը բացել, քանի որ կցկտու տեղեկություններ ունեք, որ բուժ հիմնադրում է եղել, ինչ եք պարզել, ինչ եզրակացության եք եկել այս պահին։ Փակագծեր բացել կբացի հավանաբար քննությունը, որը որ կատարվում է, իսկ դրանից ավել ինֆորմացիա չեմ կարող տրամադրել։ Ունենք պարզապես ցավալի դեպք, որ երեխայի մոտ հայտնաբերվել է միավարակ, նա բուժում է ստանում և փորձում ենք առողջությունը վերականգնել, որպեսզի կյանքին վտանգ չսպառնա, մնացած մանրամասները քննությունը պարզի կտեղեկացնենք։ Ես արդեն պատասխանեցի ձեզ ձեր հարցին, ինձ հայտնի չի է փաստը այս պահին։ Չգիտեմ։ Պարոն Սորոսյան, նմանայինք արդեն ամեն ինչ պարզկներ և քննության կարիք չէր լինի։ Երեխան բազմաթիվ բժշկական կենտրոններում բժշկական օգնություն է ստացել, պետք է պարզել, որ բժշկական կենտրոնում կարող էր տեղի ունեցած, և երկրորդ հարցը, հնարավոր է, որ դա բժշկական կենտրոնում է տեղի ունեցած, ու ասեց, որ պարտադիր պետք է բժշկական կենտրոնում տեղի ունեցած։ Հաստատվել է, որ ծնողները վստահաբար չունեն։ Հաստատվել է, որ ծնողները չունեն միավարակ։ Ենթադրենք, հայտնաբերվեց և բժիշկը համապատասխան պատասխանատվության ենթարկվեց, բայց բժիշկը ինչ ենթադրենք, պատասխանատվությունից չիմանալով նույնիսկ ինչ դեպքով է տեղի ունեցել այդ վարակը, կարող է կենցաղային պայմաններում է վարակը տեղի ունեցել, ոչ ծնողներից, օրինակ միանգամից բժիշկին ենք դատում արդեն։ Հարցը նրան է վերաբերում, որ եթե պարզվեց բժշկական կենտրոնում է, նախարարությունը ինչ անելիք ունի կանխարգելելու համար հետագա նման դեպքերը։ Նախարարությունը ունի կանխարգելելու հետագա դեպքերը անկախ նման դեպքերի առկայությունից, քանի որ մեր բժշկական գործիքների կամ բժշկական պրոցեդուրաների իրականացման կարգը պետք է լինի անկախ, մենք նման դեպք ունենանք, թե չէ, որ պետք է օգտագործեն ստերիլ գործիքներ, պետք է ստուգվեն բոլոր ներարկվող թե նյութերը, թե դեղորայք կլինի, արյուն կլինի և ամեն ինչ, այսքան դա մշտական պրոցես է և պայմանավորված չի որևէ կոնկրետ անձի մոտ, որևէ վարակ հայտնաբերելով ու նույնիսկ վարակի տեսակով է պայմանավորված չի, որտեղ վարակ կարա լինի ոչ միայն միավը, կարա լինի հեպատիտ C-ն, հեպատիտ B-ն, այլ վիրուսային վարակներ, այսինքն դա մշտական պրոցես է, մենք չունենք գործիքակազմ տեսչական ստուգումների, դրանք է տեսչական մարմիններ են կատարում, բայց մենք ունենք գործիքակազմ էպիդեմիոլոգիական ստուգումների, մենք ունենք հիվանդանոցներում էպիդեմիոլոգներ, որոնք որ պարտավոր են իրանք հետևել իրանց հիվանդանոցի էպիդ պրոցեսների պահպանմանը և կիրառմանը, մենք էլ մեթոդական օգնություն ենք ցուցալի և նաև լաբորատոր հետազոտություններ ենք անում կոնկրետ թե դեպքերով, թե եթե կարիք կա, ասենք, օրինակ ստուգել վարակ կա ինչ-որ գործիքի վրա, թե չկա որևէ հիվանդանոցում։ Ձեր կարծիքով այս դեպքից հետո չկա անհրաժեշտություն այն բոլոր բժշկական կենտրոններով, որտեղով անցել է երեխան, նմանատիպ ստուգումներ իրականացնել։ Մենք բոլոր բժշկական կենտրոնների հետ աշխատում ենք, որտեղ որ անցել է երեխան, այդ թվում քննության շրջանակներում, նաև անկախ այդ քննությունից։ Բոլոր բժշկական խմբերում, բոլոր բժշկական կենտրոններում մեր խմբերը աշխատում են։ Այդ բժշկական կենտրոնները այնքան շատ են, որ չեք թվարկում, պարոն Թորոսյան, թե նրանց բալի համբավին չվնասեք։ Ես նախ չգիտեմ այդ բժշկական կենտրոնների անունները, անգիր հիմա, երկրորդն դա ոչինչ չի տալու, եթե նույնիսկ թվարկենք։